Հասարակական կազմակերպությունների պատասխանատուների հետ հանդիպմանը նախագահ Արայիկ Հարությունյանը պատասխանել է հանրությանը մտահոգող հարցերին։ Եռակողմ հայտարարությունը տարբեր շրջանակներում համարում են խայտառակ փաստաթուղթ, բայց պետք էր պատերազմը օր առաջ կանգնեցնել, ասում է նախագահը։ Հակառակորդը գտնում է Ստեփանակերտից մի քանի 100 մետրից մինչև մի քանի կիլոմետր և Ստեփանակերտի ամբողջ առաջնագծում որևէ կոնկրետ պաշտպանական դիրք չունեինք։ Խնածախից սկսած, ինչի եմ Խնածախ անվանում, որովհետև Քյոսալարի այդ ամբողջ ուղությունը, 26-ի այդ ամբողջ ուղությունը համարյա պաշտպանող չկար։ Շոշի ամբողջ ուղությունում համարյա պաշտպանող չկար։ Վերջի խումբը Վանքի գումարտակն է եղել, որը արդեն ամբողջությամբ թողել էր դիրքերը, այսինքն Շոշի ամբողջ հատվածը պաշտպանված չէր, Ղայբալու Արմինավան հատվածը պաշտպանված չէր, ընդամենը խնդրել էի Մարտակերտից մի փոքր խումբ հերթապահություններ իրականացնում Արմինավանի ուղությունում, գոնե որպեսզի ժամանակին ահազանգի ինչ է կատարվում։ Առողջ երկխոսությունական կալելով Արայիկ Հարությունյանը խոսել է ռազմական գործողությունների ընթացքի և դրանց հետևանքների մասին։ Ամենաշատ հնչող հարցերից մեկը՝ 10 տարվա վարչապետության ժամանակ ինչ է արել Արայիկ Հարությունյանը։ Քանի որ բանակի առումով որևէ պատասխանատվություն չէին կրում, հիմնական որպես վարչապետ աշխատանքս եղել է երկիրը պատրաստել պատերազմի առաջին հերթին ենթակառուցվածքների։ Եվ այդ առումով մեր տնտեսությունը փայլուն կատարել է խնդիրները, բացի երկու օր, որ առաջին օրերին կապի խնդիր ենք ունեցել, դա էլ պրոբլեմը ծրագրային է եղել, ոչ թե ինչքան տրանսֆորմատորնի կայան է եղել, բոլորը խփվել են, բայց մենք հոսանքի մատակարման խնդիր, եթե ունեցել ենք շատ կարճ, ինչքան կապի վշկաներ է եղել, բոլորը խփվել են, բայց մենք կապի մատակարման խնդիր, պահպանման խնդիր չենք ունեցել։ Որպես երկրի նորընտիր ղեկավար փորձել է կարճամկետներում ուժեղացնել առաջնագիծը, հանձնարարելով բոլոր ուղություններում կառուցել ամրաշինական բարձունքներ, ի դեպ ծրագրին Հայաստանի իշխանությունները կողմ էին։ Կազմել եմ նախագիծը համաձայնեցրել եմ Հայաստանի վարչապետի հետ, ամբողջ առաջնագծում 1-2 կիլոմետր խորքում, թիկունքում կառուցել ամրաշինական բարձունքներ, ամրոցներ եմ անունը դրել, առաջին փուլ 50, հետո 100, որը ապահովելու է մեր պաշտպանական գիծը անհրաժեշտ ենթակառուցվածներով, թաքստոցներով և այլն։ Մեզ հաջողվել է ընդամենը Մարտունու 617 բարձունքը որպես օրինակ 50-60% կատարել, և դա որպես օրինակ ներկայացնել Հայաստանի վարչապետին, որից հետո խնդրել եմ Ղարաբաղի շինարական կազմակերպություններին սեփական ուժերով սկսել կառուցել, և 17 հատ նման ամրություններ արդեն առաջնագծում կառուցվում էր, խնդրել եմ Բեզմետալսին, որը ևս պետք էր կառուցել, որը սկսել էր աշխատանքները Մարտակերտի ուղությամբ, խնդրել եմ ազատամարտիկների միությանը սեփական ուժերով ազատամարտիկների ֆինանսական ռեսուրսներ հատկացնել և նաև օգտվել այլ հնարավորություններից նմանատիպ բարձունքներ կառուցել, բայց այդ ամբողջ աշխատանքը մնաց օդում, որտեղ չենք հասցրել։ Չենք հասել, որտեղ ժամանակի խնդիր ունեինք։ Հնարավոր էր արդյոք կանխել պատերազմը, հաճախակի հնչող հարցին բոլորն են դժվարանում պատասխանել, քանի որ ռազմական գործողություններին Թուրքիայի մասնակցությունն ակնհայտ էր։ Օգտագործել են իրենց ամբողջ օդային ուժը, ոչ միայն ուղղակի պատերազմական, այլ հետախուզական, օպերատիվ կառավարման և այլն, ընդհանուր հատուկ ստորաբաժանումների մեծ խմբավորում։ Միայն 7000 վարսկանահաբեկիչ Ադրբեջան ունեցել է Սիրիայից, չեմ ասում ինչքան Պակիստանից և այլն։ Այսինքն պատերազմը իրենց համար նախընտրել էր և ժամանակահատվածի առումով, քանի որ աշունը ամենահեշտ մարտական գործողությունները իրականացնելու ժամանակահատվածն է, քանի որ ամառը անհնարին է եղանակային տակ պայման իր արդյունքում տեխնիկայի շարժի, ձմեռը դժվար է, գառնան Արցախում հիմնականում տեղումները շատ են լինում, իսկ աշունը տեղումներ չեն լինում, նախապատրաստ եղանակային պայմաններն են ավելի բարենպաստ էին։ Պատասխանելով ներկաների հարցերին Արայիկ Հարությունյանը հայտարարել է, շարունակում են ջանքերը ռազմագերիներին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Անդրադառնալով անելիքներին երկրի ղեկավարը նշել է, որ առաջին հերթին Արցախի անվտանգությունն է, դրան զուգահեռ լայն թափով կիրագործվեն բնակարանաշինական ծրագրերը, որ առաջիկա 3 տարվա ընթացքում տեղանված արցախցիները սեփական տանիք ունենան։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Տիգրան Պետրոսյան, օր։